Խաղաղություն ձեզ, սիրելի եղբայրներ քույրեր և սիրելի ունկնդիրներ։ Երբ որ ես ասում եմ սիրելիներ, ասում մարդին չի հասկանում իմ սիրելիներ, հա? Բայց ես առավել կասեմ Աստծո սիրելիներ, Հիսուս Քրիստոսի սիրելիներ։ Աստծո ձեզ սիրում է։ Ուզում տիրոջ խոսքից մի քանի խոսքի վրա ուշացում դարձնել, շատ ժամանակ մենք չենք նկատում, թե Աստված մեզ ինչ ասում կամ մեր հանդեպ ինչպես է վարվում։ Օրինակ Տիրոջ խոսքը երանության խոսք է ուղում կարդամ ինչպիսիներին և հաճախակի մարդը չի նկատում, այսինքն դուք էլ այդ երանների մեջ եք, բայց մեկ է պատահում է, որ չեք նկատում։ Դրանով ուզում եմ կարդալ, որ Աստված ձեզ օրհնի, զորացնի, մխիթարի և աճեցնի հոգևորապես դեպի կատարելություն։ Շատ կարևոր է այս հարցը, որ մենք տեսնենք Աստծո վերաբերմունքը մեր հանդեպ։ Ուրեմն Սամոս 2-րդում գիտեք, որ խոսվում է ապստամբության մասին, որ վերջին օրերում դուրս կգան Տիրոջ դեմ և նա օծյալի դեմ, սակայն 11-ից ասեմ, որ ասում վախով ծառայեցեք Տիրոջը և դողալով ցնծացեք, որդուն համբյուրեցեք, Աստծո որդու մասին, Հիսուս Քրիստոսի մասին է, որ չբարկանա և դուք չկորչեք ճանապարհումը, որտև նրա բարկությունը շուտով կվառվի։ Երանի այն մարդու, որ նրան է հուսացած։ Այսինքն Տերը գալիս է, խոսում է Հիսուսի բարկության մասին, ինչպես որ Տերը խոսեց Մաթեոսի ավետարանի 24-ում, ավելի որոշ տեղեր մարգարեություններում շատ անգամ ասված է, որ Հիսուսի գալստյան շատերը երկրի անգամ թագավորները, իշխանները, մեծամեծները և ժողովուրդները, որոնք իհարկե նրան հակառակ են, ինչ կանեն, ասում են անգամ իրենց գցեն ժառերի տակ, ձորերի, քարափների տակ, շատերը բարձրարք շենքերի տակ և կասեն մեզ ծածկեք մեր եկող Քրիստոսի բարկությունից, ավելի լավ է քարափը փլվի նրանց գլխին ըստ իրենց, քան որ Հիսուսի նայեն, որտեղ բարկացած է գալիս, շուտով նրա բարկությունը կբորբոքվի, բարկություն, որի նման է երբեք չի եղել երկրի վրա, որևէ ձևով, որևէ բանով, անգամ մարդիկ հոժար կնեն բարձրարձ շենքը իրենց գլխին փլվի, քան Տիրոջ բարկությունը տեսնեն, սակայն ասում է, երանի նրան, որ նրան է հուսացած։ Եվ դուք, իրոք, որ հաճախակի ձեր ժամանակը տալիս եք Տիրոջը, անընդմեջ աղոթում եք, Հիսուսին եք կանչում, Հիսուսին եք աղոթքանում, Աստծո խոսքը ինչ ասում, Հիսուսի մասին է խոսքը, նրան հուսացեք, նրան համբյուրեցեք, որ չբարկանա ձեզ վրա։ Այսինքն, երանի է ձեզ, որ դուք հուսացած եք Հիսուս Քրիստոսին և այս մեծ բարկության տակ չեք ընկնի։ Երանի ձեզ, ձեզ սպասում է խաղաղություն, ձեզ սպասում է օրհնություն, այսինքն Աստծո սիրո վերաբերմունք, որ Աստված ձեզ հատուկ կպահի այդ բարկությունից, որը որ շուտով պետք է երկրի վրա հայտնվի։ Շատերը այսօր իրենց հզորների տեղ են դրել, իրենք են բարկություն թափում ժողովրդների գլխին կամ ազգերի գլխին, իրենց էլ հզոր են կարծում, գուցե հրճվում են իրենց չարիքներով, բայց շուտով այդ հրճվանքը հակառակ է, ասես չակերտա, որ կհրճվեն Տիրոջ գալով, որտեղ նրանց բարկություն ցույց կտա։ Աստված ձեզ պահի, ուրեմն երանի ձեզ, որ Տիրոջն եք հուսացած, Հիսուս Քրիստոսին եք հուսացած։ Սամոս 32-ի առաջին երկրորդ խոսքն եմ կարդում, ասում է, երանի նրան, որի անօրնությունները թողվեց և որի մեղքը ծածկվեց, երանի այն մարդուն, որ
Տերը անորություն չի համարում նրան եւ նենգություն չկա նրա հոգու մեջ։ Գիտեք, որ արդեն Հիսուս Քրիստոսի արունով մենք ունենք մեղքերի թողություն եւ Պողոս Առաքյալն սա ասում, Դավիթը Երանի է տալիս նման մարդուն, որի մեղքերը թողեցին, որի անորությունը ներվեցին։ Այո, իրոք մենք պետք է մեծ ուրախություն ապրենք, դուք պետք է մեծ ուրախություն ապրեք, որ ձեր մեղքերը Հիսուս Քրիստոսի արունով թողված է, որ Տերը ձեզ ներել է, նաև ասում է, այդ մարդու հոգու մեջ նենգություն չկա, ուշացում դարձեք, Տերը հենց ինքը ասեց Նաթանայելի համար, ահա արդարև մի իսրայելցի, որի մեջ նենգություն չկա։ Եվ իրոք Տերը, երբ որ մեզ մաքրում է, ներում է, սրբում է, ոչ թե միայն եղած մեղքերից է ներում, այլ նաև ուժ է տալիս, որ մեղքի վրա հաղթություն ունենաս, մեղանչական բնության վրա, ինչպես նաև մաքրում է մեր սրտերը նենգությունից, խարդախությունից։ Եթե որևէ մեկ հանգած կնկատենք, որ ի մեջ նենգության, բանսարկության մի ինչ-որ միտք է պտտվում, շատ շուտ պետք է ներկայացնենք Տիրոջը, որ Տերը չթողի այդ նենգությունը կամ բանսարկությունը մեր սրտում տեղ գտնի կամ գործի։ Ուրեմն նորից Տերը ձեզ սրբել է, Երանի ձեզ, որ Տերը ձեզ սրբել է։ Երանի այն մարդուն էր, որ թեկուզ նոր է լսում, որ եկել է Տիրոջը, որպեսզի Տիրոջից ներվի եւ այս երանությունը ստանա, սրբվի եւ իր հույսը դնի Տեր Հիսուս Քրիստոսի վրա։ Երանության ճամփա են բռնել այսպիսիները։ Աստված ձեզ պահապան, Աստծո սիրելիներ, Քրիստոսի սիրելիներ։ 33-ի 12-ում էլ ասում է, Երանի այն ազգին, որ նրա Աստվածը Տերն է, եւ այն ժողրդին, որ նա իր համար ժառանգություն ընտրեց նրան, Աստծուն։ Երանի այն ժողրդին, իրոք որ մենք տեսնում ենք ինչ որ տեղեր, ինչ որ համայնքներ, ինչ որ ազգ, որ իր համար ընտրել է Հիսուսը լինի Տեր, լինի Աստված։ Երանի այն ազգին, որ ընտրեց նրան։ Եվ այսօր կներեք, թե շատ դժվարությունների մեջ, ժամանակավոր դժվարությունների իհարկե, բայց ուրախանում ես, որ ինչ լավ է, ժողովրդը հուսացած է Հիսուս Քրիստոսին, նրան է ընտրել Տեր ու Փրկիչ։ Անկախ մարդու ով լինելուց, ինչքան զորավոր ուզում ես եղիր, ինչքան հարուստ ուզում ես եղիր, այն թեկուզ ամբողջ աշխարհը քոնը լինի եւ քեզ հավասարը չլինի, մի խափվիր, թե քեզ ուրիշ սպառնալիք չկա, վտանգ չի սպառնում։ Եթե չես հուսացել Տիրոջը, այդ ամեն ինչերով հանդերս կորսվելու ես, կործանվելու ես, այդ ամեն հաջողություններն են երկրավոր, ժամանակավոր են։ Տերը ձեզ օրհնի Երանի այն ազգին, որ նրա Աստվածը Տերն է, եւ իր համար ժառանգություն ընտրեց նրան, Տերն է իմ բաժինը, Սամոսներում ասում են, Մարկաններն ասում, Տերն է իմ Աստվածը, Տերն է իմ բաժինը, իմ ժառանգությունը, Տերը ձեզ պահի, օրհնի։ Եվ նմանապես մեկ համար էլ Սամոսներից կարդամ, անցնեմ առաջ, 112-րդ Սամոսի առաջին եւ երկրորդ խոսքերում այսպես է գրած, նախ ալելույա ասում է, ասենք ալելույա, գիտեք ինչ է, մղում է փառաբանեք Տիրոջը։ Այս խոսքը ուղված է մարդկությանը, օրհնեցեք Տիրոջը, փառք տվեք Տիրոջը։ Եվ հետո ասում է, Երանի այն մարդը, որ Տերից վախենում է եւ նրա պատվիրանքները շատ հավանում է, նրա զավակը զորավոր կլինի երկրի վրա, ուղիների ցեղը կորհնվի։ Ուշացում դարձնում եք, երանելի այն մարդը, որ Տերից վախենում է եւ նրա պատվիրանքները պահում է, եւ հետևանքը մեծ օրհնության
դուրը բացվում։ Իհարկե շատերը գիտեք ինչ են ասում, օրինակ ասում է իմ հայրս քրիստոնյա է եղել, բա ուր է օրհնությունը։ Բայց երբ որ ժամանակին իրա հորը հարցներ, ասի ամեն ինչ սուտ է։ Չի օրհնության դուր չի բացել իր զավակների համար։ Դրա համար շատ բաներից, որ մենք տեղյակ չենք մեր պապերի անցու դարձերից, ուրեմն չմեղադրենք Աստծուն։ Ինչ իմանանք, ինքը ինչի մեջ է թաթախվել և ինչպես է մերժել Աստծուն։ Կամ ձևական Հայաստանի մեջ շատ տեղեր եմ լսել, շատ տարբեր տեղերում մեկին, ինչ որ մեկը մի հոգի չէ, ինչ որ մեկի անը դրել են Աստված խափող։ Մեկը տեսնում ես, իրենց ձևական քրիստոնյայի անուն են դնում իրենց վրա, կամ ձևական մի բան են անում քրիստոնյական քայլերից, բայց իրենց սրտերի իրենց գործերի ետևից է, ոչ թե տիրոշ պատվիրանքների։ Կարծես թե ուզում են դրանով Աստված խափեն, բայց Աստված չի խափնում։ Թեկուզ ժողովուրդը դրանց անունը դրել է Աստված խափող, այսինքն չի ուզում ասել, որ նրանք Աստծու խափեն են, ուզում են ասել, նրանք իրեն թույլ է տալիս անգամ Աստծո հետ սխալ վարվել, Աստծո հետ իր սուտը գործի դնել, բայց չի անցնի։ Ուրեմն Երանի այն ազգին, որ տիրոշն է հուսացած և իհարկե վախենում է, պատվիրանները պահում է և հավանում է տիրոջ խոսքը, ավետարանը հավանում է, հավանում է տիրոջ խոսքը և օրհնության դուրը բացվում է մարդու համար։ Աստված ձեզ պահապան, նաև ես այ 30-18-ի երկրորդ մասը կարդամ, տեսնեք ինչ ասում։ Երանի այն ամենին, որ սպասում է նրան, այո, սպասելու հատկություն, Երանի այն մարդին, որ սպասում է, ասենք ինչ է նշանակում սպասում է, նշանակում է, ըստ մեզ որևէ բան ուշանում է, սակայն մենք սպասում ենք։ Եվ երանելի է, նա չի խափնվելու, հուսախապ չի լինելու, իր սպասումը իրականանալու է։ Սպասումը միայն սրա մեջ չի, որ մենք սպասում ենք տիրոջ գալուստին, այո, պետք է քրիստոնյան սպասի Քրիստոսի գալուստին, սակայն սպասումը նաև սա է, որ մեր դժվարության մեջ աղոտք ենք արել և սպասում ենք նրա պատասխանին, սպասում ենք նրա բազկին և նա պիտի պատասխանի օրհնությունով։ Աստված ձեզ օրհնի, մենք աղոտք ենք անում այս օրերի մանավանդ և Աստված պատասխանում է, անգամ զարմանում ենք, որ շատ չպատկացած արագությամբ է պատասխանում Տերը, թե եթե ուշացնել, մենք սպասում ենք տիրոջ պատասխանին, սակայն Տերը շատ-շատ պատասխաններ տվեց այնպիսի արագությամբ, որ անպատկերացնելին։ Եվ վերջում ուզում եմ Ղուկասի ավետարանից կարդալ ձեզ համար, Ղուկասի 10-րդ գլուխ 23-24-րդ խոսքերից և որոշ չափով խորանանք սրա մեջ, տիրոջ օրհնությունը տեսնենք։ Եվ դարձավ, Տերիսի մասին է խոսքը, դեպի իր աշակերտներն առանձին և ասեց, Երանի այն աչքերին, որ տեսնում են այն, որ դուք եք տեսնում, որտեվ ասում եմ ձեզ, թե շատ մարգարեներ և թագավորներ կամեցան տեսնել այն, որ դուք եք տեսնում և չտեսան, և լսել այն, որ դուք եք լսում և չլսեցին։ Իրականության մեջ, ավետարանի, առաջին ավետարանի մասին է, ավետարան է քարոզում և ոչ թե միայն իր աշակերտներին է ասում Երանին ձեզ, որ տեսնում և լսում եք, այլ նաև նրանց, որ ձեր տեսածը տեսնում են, ձեր լսածը լսում են։ Այն ավետարան, այո, Երանի ձեզ, Երանի մեզ, որ մենք լսում ենք Քրիստոսի մասին, Քրիստոսի ավետարանը, տեսնում ենք տիրոջ գործերը, այն գործերը, որ գրված են ավետարանում, որ առաքյալներն են տեսել, աշակերտներն են տեսել և գրի առել, այսօր մեր կյանքում այդ գործերից համարյա թե ամեն գործ տեսել ենք։ Բացառությամբ մի քանի գործ, դա էլ իր ժամանակ ունի։ Մեռելի հարությունն ենք տեսել, բորոտի մաքրվելն ենք տեսել, կրակի մեջ լինողների ենք տեսել, որ անվնաստուս են եկել, օրհնություն է եկել, հիվանդություններ են բժշկվել,
ճանապարհներն հաջողվել, հաղթություններն եղել եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Աստված միայն նրանց ժամանակում չի արել իր գործերը եւ թողել ասենց ասած միայն գրվածքի մեջ։ Երբ որ գրվել են, ասանով Աստված ցույց է տալիս, որ Տերը նույնն է երեք այսօր եւ հավիտյան կարող է ամեն ժամանակներում իր ժողովրդի աղոթքի պատասխանը տալ։ Աստված ձեզ պահապան, երանի ձեզ ձեր ականջներին, որ լսեցիք Տիրոջ խոսքերը։ Ամուր մնացեք, աշխատեցեք, որպեսզի ամեն ժամանակ լսեք Տիրոջ խոսքը։ Եվ Տիրոջ խոսքի պատճառով դուք կտեսնեք Տիրոջ ձեռքը, Տիրոջ հրաշքները, Տիրոջ ներկայությունը, ավելի երանելի կլինեք եւ մանավանդ երանելի կլինեք, որ սпасեք նրան, նրա օրհնությանը, նրա ձեռքի գործին ու գալուստին։ Աստված ձեզ պահապան։